Բարի երեկո, դեռ մարդ չկա, բայց բարի երեկո նրանց, ովքեր հետո ձայնագրությունը կնայեն, այսօր ամեն ինչ խառնվեց, մի քիչ հետա ձգեցինք, նշված ժամից էլ մի քիչ ուշ միացանք, քանի որ շտատիվները որոշեցին գժվել, մի խոսքով, սուրախ պատմություն է, 2 րոպե սպասենք, տեսնենք կմիանան աղջիկները, երևի արդեն հույսները կտրել են, որ եթերա լինելու, ամեն դեպքում ասեմ միացողներին, եթե իմ աղջիկներից են, խնդրում եմ կիսվեք, հատկապես Facebook-ում, որպեսզի մյուս աղջիկներն միանան, քանի որ շատերը կարծում եմ սպասելուց արդեն հոգնեցին ու հույսները կտրեցին։ Այսօր են բացառիկ շոկ օրերից է, որ ամբողջ օրը սպասում ես, որ հեսա հովը կընկնի, ու այդպես էլ այդ հովը չընկավ։ Մի խոսքով ամեն դեպքում երկար չեմ սպասի, ես այսօրվա եթերը իմ գնումներին է նվիրված, կներկայացնեմ մեր 2 գնումներ, որոշեցին զանգի, պլանավորում էի խոսել այսօր մեր ակցիաներից, մենք լիքը լավ ակցիաներ ունենք, և ընթացիկ գործող, և նաև ունենք շատ լավ խաղարկություն մեր բոլոր օգտվողների համար, ամսաթիվը կարող է ճիշտ չասեմ, բայց ոնց որ հունիսի 23-ից հետո է լինելու խաղարկությունները, որսապահը 3-0, այդպես է կոչվում խաղարկությունը, դրա մասին էլ կխոսենք, եթե աղջիկները միանան իհարկե, բարի երեկո բոլոր նոր միացողներին, խոսքով լիքը լավ բաներ կան, մի քիչ իհարկե շոկ է, բայց ոչինչ, կհաղթահարենք այս փոքրիկ անհարմարությունը և կանցկացնենք հետաքրքիր հաճելի 40 րոպե կամ մի ժամ, տեսնենք ինչպես կլինի։ Եվս մեկ անգամ ուզում եմ խնդրել երեխեք ջան, եթե հնարավոր է կիսվեք, հատկապես մեր Facebook-յան խմբերում, չաթում, քանի որ բացամասամբ Facebook-ով են միանում աղջիկներ, Instagram-ում շատ քիչ միացողներ ունենք։ Ոնց եք, լավ եք միացողներ ջան։ Ինչպես է տրամադրությունը, ձեզ մոտ է շոկ, որտեղից եք մեզ միացել, գրեք, ակտիվ եղեք, շփվեք, միամաչեք։ Իհարկե շատ խառը ստացվեց, շատ տխուր է, երբ որ ոչ մեկ տեղյակ չի եթերից է, դու եթերում ես, բայց մարդ չկա։ Բայց ոչինչ, դա մեզ չի կանգնեցնի, քանի որ վստահ եմ, որ հետո ձայնագրությունը շատերդ կնայեք և միգուցե ընթացքում կարողանաք միանալ, ես ուղղակի չեմ կարողանում կիսվել խմբերում, չգիտեմ ինչի։ Ես հույս ունեի, որ դուք գոնե աղջիկներ ջան կմիանաք ու կկիսվեիք, բայց երևի շատ սպասեցիք, մտածեցիք, երևի չի լինելու, հույսներդ կտրած հեռացաք։ Բայց ոչ, քանի որ ասել եք, եթե անպայման անեիք, գիտեք։ Ինչից սկսենք, մինչև կմիանան մեզ մեր գեղեցկուհիները, եթե կմիանան, հուսամ մինչև վերջ ասպես մենակ չեմ մնա, կմիանաք, ինձ մենակ չեք թողնի, ամեն դեպքում ես սկսեմ մեր նորեկի ակցիայից և իհարկե մեր ռեկրուտինգի բոմբային ակցիայից։ Բոլոր նոր միացողների համար, ինչպես միշտ ընկերությունը ունի հետաքրքիր առաջարկ, նվեր, որը կստանան բոլոր այն մարդիկ, ովքեր իրենց սովորական գնումները, առօրյա գնումները կտեղափոխեն մեր ընկերության օնլայն խանութ։ Այսպիսի նվերները ընկերության շնորհակալությունն են ձեզ օգտվողներիդ, որ դուք սովորական խանութի փոխարեն նախընտրում եք ընկերության օնլայն խանութից օգտվել և իհարկե ոչ մի խանութ ձեզ նման հնարավորություն չի տալիս, չի նվիրում ձեզ այսպիսի ճոխ նվերներ և իհարկե չի տալիս զեղչեր, իսկ մեր ընկերության օնլայն խանութը նախ առաջին հերթին բոլոր նոր օգտվողներին տալիս է 20% զեղչ, այսինքն դուք կարող եք օգտվել կատալոգային գներից մինուս 20% զեղչով և արդեն ձեր հաջորդ գնումների հետ կարող եք ստանալ այս գեղեցիկ հավաքածուն, մեր տնտեսական շարքից է, որի մեջ մտնում է իմ ամենասիրելի ուլտրա կոնդիցիոներներից մեկը, կոդը 11850
որը նախատեսված է 30 լվացքի համար եւ կոնցենտրացված գելը լվացքի համար, որը նախատեսված է գունավոր շորերի համար, իսկ այս գելը նախատեսված է 20 լվացքի համար։ Այս երկու կտոր նվերը կստանաք դուք երկու կտորից տնտեսական միջոցները բոլոր նոր միացողները կստանան 10 դրամով հաջորդ կատալոգի իրենց գնումների հետ։ Նվերների ընդհանուր թիվը երևի մոտ 4000 դրամ է կատալոգի գներով կազմում, եթե չեմ սխալվում, 3-ից 4000 դրամ, որի համար անհրաժեշտ է ընդհանրեն ունենալ էջ, կատարել գնումներ, մոտ 12-ից 13 հազարի կատալոգի գներով, որից կստանաք անմիջապես զեղչ, ինչպես ասացի, մեր բոլոր օգտվողները ունեն բացառիկ 20% զեղչ, եւ հաջորդ կատալոգի ձեր գնումների հետ կստանաք այսպիսի հետաքրքիր եւ հաճելի նվեր։ Իսկ բոլոր նրանց, ովքեր որ գրանցված են, ունեն հրաշալի հնարավորություն հրավիրելու իրենց ծանոթներին, բարեկամներին, ընկերներին, օգտվելու մեր ընկերության on-line խանութից, մեր լայն տեսականուց, դրանց համար ովքեր որ չգիտեն, ասեմ, որ մեր տեսականին շատ մեծ է, մոտ 8000 անուն տեսականի առաջարկում մեր ընկերությունը 15 տարբեր կատեգորիաներում եւ ամեն անգամ ընկերությունը չի դադարում զարմացնել մեզ նորույթներով, ընդամենը 2 օր առաջ, 2-3 ամսի 15-ին մեր ֆորումներ հերթական, որը նվիրված էր հիմնականում ապրանքատեսականում ու պետք է ուղղակի տեսնեք, թե ինչ լավ նորություններ են մեզ սպասվում, ինչ նորույթներ մեր բոլոր բաժիններում։ Ամեն դեպքում ընկերությունը այդ իմաստով հաստատ ձեզ չի տխրեցնի, քանի որ ամեն ինչ անում է, որպեսզի մեր տեսականի միշտ լինի ավելի լավ, ավելի թարմ, ավելի պահանջարկված եւ իհարկե ավելի մատչելի, որովհետեւ ընկերությունը արտադրող ընկերություն է եւ մենք գնում ենք անմիջապես արտադրողից։ Եվ պատմում էի մեր ռեկրուտինգի ակցիայի մասին, որը կիսատ մնաց, ուրեմն հրավիրելով ձեր ծանոթներին 2-ից 3 նորեկ հրավիրելով եւ օգնելով նրանց իհարկե անցնել առաջին քայլը, դուք ձեր հաջորդ կատալոգի գնումների, ոչ թե գնումների, այլ ձեր հաջորդ կատալոգային ժամանակահատվածում ձեր հաշվին կստանաք նվեր 4500 դրամ, որը կհաշվագրվի ձեր ձևակերպած պատվերից։ Նաեւ կարևոր պայման է, որպեսզի դուք անձամբ կատարեք 25 միավորի պատվեր։ Խնդրում եմ լինեք ուշադիր, իսկ եթե հրավիրեք 5 եւ ավելի նորեկների, որը այդքան էլ դժվար չի կարծում եմ, մեր պրոդուկտի եւ մեր շքեղ ակցիաների պարագայում դուք կստանաք ձեր հաջորդ կատալոգի ընթացքում արդեն 9000 դրամ պարգևատրություն, պարգևավճար, ինչպես ասեմ, որը էլի կհաշվագրվի ձեր ձևակերպած պատվերներից։ Այնպես որ հրաշալի ակցիա է ձեր ծանոթներին, բարեկամներին, մտերիմներին ծանոթացնելու մեր պրոդուկտի հետ, նրանց համար ովքեր որ չգիտեն, մեր ընկերությունը միջազգային ընկերություն է եւ մեր տեսականին հասանելի է աշխարհի մոտ 50 երկրներում, այնպես որ աշխարհի 50 երկրներից կարող եք հանգիստ միանալ, օգտվել մեր ընկերության on-line խանութից, ստանալ հետաքրքիր նվերներ եւ զեղչեր։ Սա բոլոր նրանց համար, ովքեր նոր կմիանան եւ բոլոր նրանց համար, ովքեր արդեն միացել են եւ կուզենան համատեղել հաճելի նորտակարի հետ։ Այսինքն կհրավիրեն իրենց թիմ նոր մարդկանց եւ կստանան նաեւ հաճելի պարգևավճարներ ընկերության կողմից գումարի տեսքով։ Եվ երևի անցնենք առաջ, ես ներկայացնեմ իմ գնումները, շատ երկար չեմ պահի ձեզ, մի քանի բան կներկայացնեմ, որոնք ըստ իս քիչ թե շատ ավելի հետաքրքիր կլինեն ձեզ, ինչից սկսենք, երևի սկսենք այս մեր առողջության շարքի ճաշիկներից։ Այս մեկը մենք արդեն կերել ենք, բայց տուփը պահել ենք, որպեսզի կարողանանք ձեզ ներկայացնել, գրեչկա է, քանի որ իմ աղջիկը շատ է սիրում գրեչկա, ինքը հնդկածավալ շատ է սիրում, որոշեցի, որ կարելի է փորձել, նաև սովորական հնդկածավալից բացի, նաև մեր ընկերության HIF Family Club-ի խնձորով եւ դարչինով եւ վերցել ենք նաև դդմով եւ հայերեն տարբերակը մոռացա, սմինամիլնա
ով կհիշի գրեք խնդրում եմ, այրին համարժեք այս բան չեմ հիշում, մի խոսքով երեխեք ջան, այս միտու փայփեցինք, ճիշտ ասած, ճիշտ է ինքը օգտակար է բնականաբար, իր մեջ նաև բամբուկի բամբուկովայ գլիչատ կա, հայերին համարժեքը չեմ հիշել, որպես հիմա ասեմ, մի խոսքով շատ լավ պրոդուկտ է, լիքը հետաքրքիր ու պետքական վիտամիններով ու հանքանյութերով, քաշը 120 գրամ է և ինքը 3 բաժին է, եթե չեմ սխալվում, 3 բաժին, հարկավոր իրան ընդհանրապես ջրում 5 րոպե եփել, հա, եռացած ջրում եք ավելացնում 5 րոպե, բայց ասեմ, որ առանց քաղցրի աղջիկը չկերավ, նրանք ովքեր որ առողջ ապրելակերպի կողմնակից են, կարծում իրենց համար խնդիր չլինի առանց քաղցրի ուտել, բայց իմ աղջիկը քանի որ սովոր է հիմնական ինքը հնկաձավար նետում է մածունով, բայց այս դեպքում խնձորը մածունով հաստատ համատեղելի չէ լինի, մենք առաջարկեցինք, որպեսզի գոնե շաքարի փոխարեն գոնե մի փոքր մեղր ավելացնենք, որ քիչ թե շատ համահունչ լինի, այդ դեպքում ինքը հաճույքով հավեսով բավականին հավեսով կերավ։ Այնպես որ եթե երեխաների համար կվերցնեք, նկատի ունեցեք, որ այսպիսի հետաքրքիր առանձնահատկություն ունի, առանց քաղցրի հաստատ իրան չեն ուտի։ Իսկ այս մի տեսակը չեմ փորձել, բայց կարծում եմ այս մի տեսակը հատկապես աղջիկս չի ուտի, այնպես որ սա կպահեմ ինձ, ասեմ, որ առանց ներկանյութերի է, առանց համան և հոտային հավելումների, առանց աղի, առանց գունային ինչ-որ հավելումների, մի խոսքով լրիվ բնական պրոդուկտ, այս մեկը արդեն ասեցի դդմով և չհիշեցի ինչ են ասում, սիմինալնա, հայրին համարժեքը չեմ հիշում կներեք, այնպես որ այսպես, եթե կուզենաք ձեռք բերել, կարող եմ ձեզ արտիկուլներն էլ ասել, 1605 այս մի տեսակն է, դդմով և խնձորով ու դարչինովի արտիկուլը 1614, այնպես որ ձեռք բերեք նաև մեր այս բաժնից նորույթ չեն իրանք, համեմատաբար նորույթ են, բայց մենք առաջին անգամ ենք ձեռք բերում, նորույթներից խոսեցինք և պատահական չէ երևի, որ նորույթ ձեռքս ընկավ, մեր ձեռքի և ոտքի կրեմների ամբողջ շարք ունենք, շատ ուրախ շարք է, շատ գունավոր, հետաքրքիր, որոշեցի մեկը վերցնել, ճիշտ ասած, այսպես պատահականության սկզբունքով հենց այս կանաչանտրեցի ու վերցրեցի, կոդը 2511 է, ես ճիշտ ասած սպասում էի, որ ինքը փուճուր կլիներ, որտեղ ինքը բավականին մատչելի էր, բայց ի զարմանս ինձ ինքը բավականին նորմալ չափ է, 70 մլ է, ինչպես է բոլոր սովորական կրեմները, ոնց որ թե ալոյով է, այո, ալոյի է, և կարող անեմ բացել, բերանը շատ լավ, տեսեք, զմրսված է, չեմ կարող անեմ բացել, տեսնեմ հոտը լավն է, թե չէ, պետք է փորձել, բայց և այստեղ սուր ինչ-որ բան է պետք, որ մոտերքում ես չունեմ, լավ, ինչև է, սրա մասին հետո կպատմեմ, բայց ալոյի է կարծում եմ հաճելի հավես հետ կունենա, ինքը փափկացնող էֆեկտով է, ձեռքի կրեմը և նորույթներից նաև շատ եք երևի լսել տեսել, եթե իհարկե մեզ հետ եք, օգտվում եք մեր ընկերության օնլայն խանութից, որ մեր հանրահայտ գազահեղուկները, որը երևի Հայաստանում, եթե անգամ ֆաբրիկե չնել առնչվել, որևէ կին աղջիկ հաստատ մեր գազահեղուկների մասին լսել են կամ թեկուզ մեկ անգամ օգտագործել են ու հիացել իր արդյունքով, ինքը վերաթողարկվել է, այս անգամ ավելացել է կիտրոն է, չէ, կիտրոն չէ, նարինջ է ոնց որ, նարինջ, նկարով նարինջ է, մի խոսքով իրանով հնարավոր է մաքրել ամեն ինչ, եթե իհարկե կամարտով տեղյակ չէ այս միջոցից, կոդը փոխվել է, եղեք ուշադիր 30119 և 500 մլ տարողությունը նախատեսված է բոլոր տեսակի անգամ շատ հին յուղերի համար, այսինքն ինքը շատ լավ մաքրում է, իրան օգտագործելուց չմոռանաք հագնել ձեռնոցներ, մեր միակ տնտեսական միջոցներից է, որը պետք է օգտագործել ձեռնոցները անպայման, քանի որ հնարավոր է վնասեք ձեզ, այնպես որ ձեռք բերեք նորույթը, իդեպ զեղչով, բավականին լավ զեղչով է առաջարկում, արտիկուլը 30119 արդեն փոխված տարբերակով և իհարկե նորույթ չի, բայց ինձ համար առաջին անգամ եմ վերցրել, գրինի շարքի ցիտրուսային ամանի հեղուկ փորձել էի ու շատ հավանել էի, այս անգամ
Ճիշտ ասած մտադրված չեմ վերցրել, ինչ որ մեկը խնդրել էր ինձ պատվիրել, ես լրիվ կոդը խառնել էի, մի խոսքով, այդ խառնելու արդյունքում ինձ մնաց այս ամանի հեղուկը, որը բնական միքս է ինչ որ բաների, հա, խոտաբույսերի, հիմնականում ռամաշկայի, ճիշտ ասած, երբ որ շատ հետաքրքիր հոտ է գալիս եւ ավելի ընդգծված ռամաշկայի հոտ է գալիս, ասեմ, որ իրանք շատ լավն են, ես այն տեսակն օգտագործել եմ, արդեն ասեցի, որ ուղղակի հիացած եմ, ինքը այստեղ հատուկ նշված է, որ նախատեսված է ժոստկայա վադա, ավելի մի խոսքով իհարկե մեր ջուրը այսպիսին չի, բայց հիմնականում այն դրսի երկրներում, հիմնականում Ռուսաստանում եւ այլն, եթե կան օգտվողներ, իմացեք, որ ինքը նախատեսված է չոր չէ, ժոստկի, ոնց կլինի ժոստկի ջուր, մի խոսքով, եւի պատկերացրեցիք ինչ, մի խոսքով շատ լավ միջոց է, ինքը 500 ml է, սրա կոդը կոնկրետ 894 է, քանի որ ես իրան օգտագործել էի իմ սխալի համար, ես իհարկե չնեղվեցի, ուրախացա, որ եւս մեկ ամանի հեղուկ ունեցա գնիլի շարքից, որը սիրով կօգտագործեմ ու ասեմ համեմատ մյուս մեր, իհարկե այսպես ես ցույց տալ չեմ կարող ցավոք, մեր մյուս ամանի հեղուկները ինքը շատ խիտ է ու էլի կոնցենտրացված է, այսինքն այսպեսի միտուփը երևի 1-3 հարաբերակցությամբ, ինչպես որ մնացածը կարծում եմ, այստեղ նշված չի, բայց կարծում եմ երևի նույն հարաբերակցությամբ կարելի է իրան ջրով բացել, ես հիմնականում ջրով չեմ բացում եւ այստեղ նշված է, որ 0% ներկանյութեր եւ ֆոսֆատներ իհարկե չկան իրենց մեջ, նրանց համար ովքեր չգիտեն, մեր ամանի հեղուկները կարող եք հանգիստ լևանալ եւ միրգ, եւ բանջարեղեն, եւ կանաչեղեն, ես ինքս անձամբ լևանում եմ եւ չվախենալ, քանի որ ինքը լրիվ անվտանգ է, այստեղ իհարկե 0+ մագնիշիումը չկա, բայց ինքը լրիվ բնական է, այստեղ նշված է իհարկե մանրամասն նկարագրության մեջ, որ իր մեջ ոչ մի վնասակար բան չի պարունակում, այսինքն եթե նույնիսկ մի փոքր վատ լվացվի, հաստատ կարող եք չանհանգստանալ, որ ինչ որ վնասակար բան կարող է ձեր օրգանիզմը կնել, այնպես որ այս էլ մեր գնիլի շարքի առհասարակ շարքը ինքը ուղղակի հրաշք է, բայց այս անգամ գնիլից ունեմ նաև փոշի, սա մի քիչ հետո ցույց կտամ ձեզ։ Ուրեմն ինչ ենք վերցրել, քանի որ տնտեսականով ենք սկսել, տնտեսականով էլ շարունակենք, ուրեմն մեր օդի սպրեյեր, իրանց այդպես ենք ասում, որ իրանք ջրային հիմքով են ու հատուկ նրանց համար ովքեր որ ունեն ալերգիա, ասեմ, որ ինքը շատ լավ միջոց է, ես ունեմ շատ աղջիկներ, ովքեր հենց հատուկ օգտվում են այս պրոդուկտից, քանի որ ինքը ալերգիա չի առաջացնում, ինքը ջրային հիմքով է, շատ լավ, նաև բացի նրանից, որ հաճելի հոտ է տալիս, նաև խոնավեցնում է օդը։ Սրա կոդը կոնկրետ այս մեկը անանասինն է, իմ աղջիկների պլաստիլիները ամեն օր են, որտեղ պատատվում ես, կպնում ես ինչ-որ մեկ պլաստիլինի կտորի։ Հիմա ձեզ կոդը ասեմ, 11811 անանասի հոտով այս սպրեյը, որը շատ լավն է, շատ հավանում եք ու առաջ անգամը չի, ես մշտապես իրան վերցնում եմ, եթե հետևում եք իմ գնումներին, պետք է որ տեսած լինեք, եւ տնտեսական հատվածից մեր ուլտրա կոնդիցիոները լվացքի համար, որը նախատեսված է 30 լվացքի համար, այս վերջերս մի քիչ ուշադիր չեմ լինում եւ սա էլ ինձ մոտ հայտնվել է սխալ պատվիրելու արդյունքում, քանի որ ծանոթներից մեկը խնդրել էր պատվիրել լրիվ ուրիշ բան, ես պատվիրեցի լրիվ ուրիշ բան, բայց քանի որ բոլորն էլ լավն է, ես հետ չվերադարձեցի բնականաբար ու պահեցի ինձ։ Հիմա փորձեմ վերհիշել հոտը, շատ լավ հաճելի հոտ է գալիս, ինքն էլ առումա կապսուլներով է, եթե չեմ սխալվում, նախատեսված է 30 լվացքի համար, այստեղ նշված է, որ հոգ է տանում նաև շորերի մասին, վաստոչնի պիոն, այսպես է, հա, վաստոչնի պիոնով է, շատ լավն է, մի խոսքով ինչ շատ դուր է գալիս, եւ էլի այս մի սխալի համար եւս չեմ տխնում, որ սխալ եմ պատվիրել ու մնացել է ինձ մոտ։ Ուրեմն տղամարդկանց շարքից վերցրել եմ իմ սիրելի Lancelot շարքի aerozolային հոտազերծիչը, կոդը 0507 150 ml, ասեմ համեմատ մյուսների ինքը բավականին տարողունակ է, շատ լավն է, ես ինքս էլ օգտագործում եմ, բայց այս պահին սա վերցրել եմ արդեն ամուսնուս համար, քանի որ ես ուրիշ բան եմ օգտագործում, անջատեմ, հետո կզանգեմ,
Մի խոսքով, քանի որ ինքը զույգով գալիս էր ավելի հարմար, ես վերցեցի նաև իր հետ այսպիսի գել, որի միաժամանակ նաև շամպուն գել, այսպես երկուսում մեկում, Lancelot շարքից այսպիսի գեղեցիկ հավաքածու, շատ հարմար գնովիտ է, զույգով ինքը շատ հարմար է գալիս, սա կարծում թե ինչպես միշտ պատվերները, այստեղ երկու շրջանի պատվերներ են, սա կարծեմ նախորդ կատալոգով են պատվերել, հիմա չեմ կարծում, որ իրանք ակցիայով են, սա նախորդ կատալոգից է եկել ինձ, մի խոսքով, այստեղ ինչ մնաց, այստեղ մնաց այսպիսի անհետաքրքիր բալզամ բոտանիկա շարքից, որ ես մշտապես վերցնում եմ, քանի որ աղջկաս մազերին, աստղից մազերին հիմնականում շատ լավ գալիս է, արբանիկի մազերն այդքան կապրիզնի չեն, ինչով էլ լևանամ խնդիր չկա, բայց աստղի մազերի համար ինքը շատ լավն է, շատ լավ իր մազերին գալիս է և մշտապես վերցնում եմ։ Մեր բյուջետային շարքից է, կոնկրետ այս անգամ 8746 կոդովն եմ վերցել, 200 մլ տարողություն, բավական լավ երկար օգտագործում ենք, գոհ ենք, ուրախ ենք և շնորհակալ ենք Faberlic-ին, որ կա այսպիսի լավ բալզամ, որը լավ փափկեցնում է տիկի մազերը։ Վերցել եմ նաև Ժիվիցան, ինչպես միշտ այս պիտակ-պիտակները, որը դեպ պարտադիր է, հայերեն համարժեքն էստեղ իբրթե գրած, այնքան անհարմար տեղում են կպցրած, որ էլ չասած։ Մի խոսքով, մեր լեգենդար Ժիվիցան, որը վերադարձել է երկարատև բացակայությունից հետո, հիմա բացեմ ձեզ ցույց տամ, դեռ այս պահին օմեգա ունենք խմում ենք, դրա համար ես իրան չեմ բացել, ինքը իր առաջին ամենակարևոր դա հատկությունը, որ ինքը շատ լավ հզոր իմունամոդուլատոր է, այսինքն շատ լավ ամրացնում է իմունիտետը, չնայած հիմա այսպիսի խնդիր չկա, բայց ամեն դեպքում մենք կլոր տարի խմում ենք, անկախ դրանից ամառը ձմեռը այսպիսի սիրուն տեսք ունի, դա մի փոթ չի գալիս առանձնապես, ուղղակի իմ սովորությունն ամեն ինչից հոգ քաշել, ասեք ինչ սիրուն անուշ կանաչ պուճուրիկ, իրենք բավականին պուճուրիկ են, հեսա լեցնում շուտ կխել են իրար։ Պետք է, քանի որ ժելեատիպ կապսուլներով են, ավելի հարմար է իրենց պահել սառնարանում, այս դեպքում ինքը մի քիչ մնացելյակում, արդեն տեսեք, ձեզ ցույց չտվեցի, խնդրեմ դուք էլ նայեք, Instagram-ի ժողովուրդ, կանաչ այսպիսի սիրուն կլորիկներ են, երեխաներին կարելի է տալ օրական մինչև 2 հատ, մեծերը մինչև 5 հատ կարող են խմել։ Ինքը նաև օմեգայի շատ լավ աղբյուր է, մի խոսքով բացի նրանից, որ իմունիտետն է ամրացնում, այստեղ իհարկե չկա այսքան մանրամասն նկարագրություն, բայց շատ լավ միջոց է, շատ լավ, որը երկար ժամանակ դուրս եկավ արտադրությունից, որի համար տխրեցինք, եւ քանի որ երևի թե շատ տխրեցինք ու շատ բողոքեցին, հա, Faberlic-ները իրան հետ բերեցին 15728 է նոր փաթեթավորման կոդը մեր Պիտոպոլի շարքի Ժիվիցան 15728, եթե ինչ-որ մեկին կհետաքրքրի։ Եվ տնտեսական միջոցների տեսակ ցույց տամ իմ փոշիները անբաժան։ Ես վերցել եմ նաև Greenly շարքի փոշին, տեսնեմ որտեղ եմ դրել։ Այսօր Greenly։ Վերցել եմ մեկ Greenly եւ մեկ այսպիսի թարսեմ ցույց տալիս, հա։ Գնալով թարսեմ ցույց տալիս, մի խոսքով այսպիսի մեր լվացքի փոշիները գերմանական կոնկրետ, այս մի տեսակի գերմանական արտադրության է, այստեղ նույնիսկ մակնշումը կա, եթե գտնեմ հիմա, տեսեք, պատրաստված է Գերմանիայում լավագույն ընկերությունում, որը շատ երկար տարիների փորձ ունի, մի խոսքով որը պատրաստում է առանց ֆոսֆատների անվտանգ լվացքի փոշիներ, այստեղ լվացքի փոշիների ևս կարող եք հանգիստ օգտագործել մանկական շորերի լվանալու համար, քանի որ իրանք առանց ֆոսֆատների են, առանց քլորի, անցել են բոլոր դերմատոլոգիական տեստերը, ընդ որում դերմատոլոգիական տեստերը անցել են հենց Գերմանիայում։ Իսկ եթե Գերմանիա, գիտեք, որ Գերմանիա բառը արդեն անմիջապես ասոցացվում է որակի հետ։ Մի խոսքով, շատ բարձր որակի լվացքի փոշիներ, որոնք բացի նրանից, որ անվտանգ են, նաև շատ խնայող են։ Մի նայեք, որ այսպես փոքրիկ է, պստիկ է, բայց ճստիկ է, այսպես ժողովրդական լեզվով ասած, այսպեսի մի տուփը 800 գրամ է, որը համարժեք է 3 կիլոգրամին։ Մեկ սովորական 5-ից 6 կիլոգրամ
լվացքի համար պահանջվում է ընդամենը 50 գրամ լվացքի փոշի։ Մի խոսքով էլի հետ ջան, այս էլ մեր լվացքի փոշիները իր մասին շատ երկար կարող եմ խոսել, ամենակարևորը որ ինքը անվտանգ առանց քլորի ու ֆոսֆատների եւ իհարկե պայքարում է նաեւ լաքաների դեմ։ Եթե ավելի խորը լաքաներ են, իհարկե ունենք ավելի ուրիշ միջոցներ, որոնք հատուկ նախատեսված են լաքաները վերացնելու համար։ Ինչքան շատ է այսօր ինձ հիշում։ Մի խոսքով, այս էլ մեր հրաշք լվացքի փոշիները, հոգ տարեք ձեր ընտանիքի մասին, առողջության մասին, եթե նրանց համար ովքեր չգիտեն ինչ են ֆոսֆատներ, անպայման Google արեք, նայեք, վախեցեք ու այլևս մի օգտագործեք ֆոսֆատով փոշիներ։ Ու այն փոշիները ասեն, որ գնում եք sense մեծ 10 կիլոանոց, ուրախանում եք, ես ինչու սառեցի այստեղ, կարգավորվեց, ուրախանում եք, որ շատ փոշի, հա, ասիկան տարողունակ մեծ փոշի եք վերցնում, իբր խնայում եք, իմացեք, որ դրա համարյա 80-ից 90%-ը կոպիտ ասեմ, բայց ասեմ, որ աղբ է, հա, այսինքն մի ուրախացեք նրանով, որ ինքը մեծ է, նշանակում է ինքը տնտեսող է, միշտ չի, որ մեծը, շատը տարողունակը տնտեսման չափանիշ է, հա, այնպես որ գնեք մեր լվացքի փոշիները, տնտեսեք եւ իհարկե հոգ տարեք ձեր ընտանիքի առողջության մասին։ Տեսա մեր գերմանականները եւ մեր գրինի շարքի շարքն ասեցի արդեն շատ սիրում եմ, ինքը եւս խտացված է, կոնկրետ այստեղ սա քաշերը, տեսեք, ունիվերսալ են մեր լվացքի փոշիները, մոռացա ասել, որ իրանց կարող եք օգտագործել եւ մեքենայով լվացքի համար եւ նաեւ կարող եք ձեռքով լվացքի համար օգտագործել։ Այստեղ նշված են չափերը, 4.5 կիլոգրամ լվացքի համար պահանջվում է ընդամենը 30 գրամ այսպիսի լվացքի փոշի, հա, մեր գրինի շարքի մասին է խոսքը։ Եթե սովորական թեթև աղտոտվածություն է, շատ աղտոտվածության դեպքում միայն կարելի է օգտագործել 60 գրամ։ Իսկ եթե ձեռքով եք լվանում, ավելի քիչ եք օգտագործում, սովորական պատկերացրեք 10 լիտր ջրի համար, ընդամենը 20 գրամը այսպիսի փոշու լրիվ բավարար է, որ ինքը նորմալ մաքրի, ինքը գալիս է այսպիսի աթեթավորումով, այսպիսի ցելոֆանով, քաշքաշում էլի իմ աչքաչափով էլի պետքա որ ահա 800 գրամ է, ճիշտ եմ, կոդը 11892, այստեղ եւս նշված է, որ 0% այստեղ ահա լույսը շատ լավ չի երևում, 0% ֆոսֆատներ, քլոր, մի խոսքով ոչ մի տեսակի միջոց, որը կարող է վնասել ձեր եւ ձեր ընտանիքի առողջությանը, սա մեջ ուղղակի գոյություն չունեն, իսկ գրինլի շարքը եւ այս փոշիները մասնավորապես արտադրվում են, հիմա դες կասեմ Նիդերլանդներում են արտադրվում, էլի լավագույն արտադրող ընկերություններից մեկն է եւ ինչն է հետաքրքիր, իր հետ գալիս է այսպիսի էկո գթալիկ, որը տեսեք այսպես ծալված տուփիկ է եւ այսպես բացելով մենք իրան տալիս են գթալի տեսք եւ մեջից վերցնելով այստեղ նաեւ Այսա ձեզ ցույց կտամ Instagram-ի ժողովուրդ, թե երևում է, տեսեք, այստեղ չափերն են, հա, այսինքն մինչև այս գիծը 20 գրամ է, 40 գրամ, 60 գրամ, այսպես լցնելով կարող եք նաև չափը, հա, 30, 40, 60, երևի մինչև այս ներքևը 20 գրամ։ Այստեղ ինձ ցույց տամ ժողովրդին, որ այստեղ տեսեք չափաբաժինները կարող եք եւ շատ հարմար է պահել, հետո կարող եք էլ նորից բացել, ծալել եւ տեղադրել Yamanıklı խոսքով, այսինքն մեր հրաշք գրինլին, սա նախատեսված է գունավոր շորերի համար, արտիկուլը եւս մեկ անգամ հիշեցնեմ, 11892, եթե կհետաքրքրի եւ կուզենաք ձեռք բերել, եթե իհարկե դեռ չեք փորձել։ Ես նայեմ այստեղ ինչ մնացել անկյուններում, որտեղ դուրս չտվեցի։ Ահա, տեսեք, այստեղ էլի գրինլի շարքի անդրադառնամ, գրինլի շարքի էլի ջրային հիմքով սպրեյերը, նախորդ անգամ վերցրել էի ծովային հոտովը, շատ հավանեցի, այս անգամ էլ վերցրել եմ ցիտրուսայինը, սա էլ գիտեմ, որ շատ լավն է, վստահ եմ, որ այո, շատ լավն է, հրաշալի հոտ ունի, էլի ջրային հիմքով է, բնականաբար ոչ մի տեսակի ալերգիա չի կարող առաջացնել, չի ծանրացնում օդը, ինչպես են մյուս խանութի համարժեք աերոզոլային, հա, օդափոխիչները, եւ ինչ ասեմ իր մասին։ Ունենք իր երկու տեսակ, այս պահին իդեպ շատ լավ զեղչով է գալիս, եթե կուզենաք փորձել, անպայման ձեռք բերեք, տարողությունը 250 մլ է,
1903 արտիկուլը, այստեղ զում հասկանալ, էլի այստեղ նշված է, որ 0% գունանյութեր, մի խոսքով վտնասակար բաներ առհասարակ գոյություն չունեն, այստեղ իր ամբողջ սաստավն էլ բաղադրությունն էլ գրված է, մի խոսքով հրաշալի միջոց է, եթե կուզենաք փորձել մեր Greenly շարքից, ես սիրահարվել եմ Greenly-ին, ինչպես հասկացաք, ու ինքը արդեն անբաժան է դարձել իմ գնումներից, համարյա ամբողջ շարքը ձեռք եմ բերում, Սա շատ կարևոր գործեր չեք զանգում, բայց հիմա չեմ կարող պատասխանել կներեք։ Երբ մեր նորույթներից երեխեք ուզում եմ անպայման ձեզ ցույց տալ, էլի գրեմ, եթե նկատել եք, մեր Expert Pharma շարքում հայտնվել է 1279 կոդով ունիվերսալ կրեմ արգինինով։ Այս կրեմը մենք էլի ունենք, երկար ժամանակ ինքը կորեց, չկար, չէր արտադրվում, դուրս էր եկել արտադրությունից եւ շատ ուրախացա, երբ որ տեսա, որ նորից վերադարձել է։ Նորից վերադարձել է այս կրեմը, չանջատեցի, պետք է նախապես անջատեի, դնեի ավիառեժիմի վրա, որ չզանգեին։ Ուրեմն ինչ է իրանից ներկայացնում այս կրեմը, ինքը ունիվերսալ կրեմ է, երեխեք ջան, որը նախատեսված է, հեսա այստեղ ձեզ ավելի մանրակրկտորեն, որ ոչ մի բան բաց չթողնեմ, եթե իհարկե կա այստեղ մանրակրկտորեն գրված, չկա գրված, վերականգնող էֆեկտ ունի, վերքերն է շատ արագ լավացնում, մոծակի կծածներ, մի խոսքով մեր կիսլառոդնի բալզամին համարժեք ֆունկցիաներ ինքը ունի, ինքը օգնում է, որպեսզի մաշկը արագ վերականգնվի, այստեղ տեսնեմ իր մեջ ինչ ունի, էքստրակտ իմբիրա, կաշտան, ինչ-որ անծանոթ վերականգնում է և լավացնում է մաշկի պաշտպանողական ռեակցիան, եթե այսպես ասենք, այսպես թարգմանենք, 1279 կոդը նորույթ է և եկել է շատ լավ գնով, հատկապես այս ամառային սեզոնում, եթե ունեք բալիկներ, չարաճճի բալիկներ, ովքեր անընդհատ վազում են, վազվզում են, ընկնում են, վնասվում են, ու նաև բնականաբար հիմա մեզանից անպակաս են նաև շոկ կրակին մոծակները, որոնք անընդհատ մեզ անհանգստացնում են, ինքը շատ արագ հանգստացնում է քորը և նաև լավացնում է, արագացնում է ավելի շուտ մաշկի վերականգնումը, շատ լավ միջոց է, անպայման խորհուրդ եմ տալիս տանը ունենալ ձեր ապճեճկայում, այսպես ասած, կոդը 1279, բացառիկ զեղչով, ընդամենը 1200 դրամ, եթե չեմ սխալվում, կոնսուլտանտի գնով, թե կատալոգի, նույնիսկ կատալոգի գնով ավելի, կարծեմ կատալոգի գնով 1290 դրամ, եթե չեմ սխալվում, անպայման Expert Pharma շարքում նայեք ու ձեռք բերեք, այս մեր նորույթը ինչ եմ վերցրել եմ այսպիսի մալաչկո 20 SPF պաշտպանության մարմնի համար, քանի որ հիմա այսպիսի միջոցներ, եթե հատկապես արևի տակ շատ եք լինում, օգտագործելը պարտադիր է, պարտադիր չի լողափն լինեք, որ արևապաշտպան կրեմ օգտագործեք, ես մի գաղտնիք ասեմ, որ դեմքի մի ժամանակ վերցնում էի SPF-ով դեմքի կրեմներ, բայց քանի որ իմ մաշկը շատ յուղոտ է, և եթե դուք էլ ունեք յուղոտ մաշկ, նկատի ունեցեք, որ ինքը շատ պլոտնի, շատ խիտ բաղադրություն ունի ու խոսքով գոնե իմ մաշկին այդպես էր, որ ինքը ավելորդ յուղոտություն էր առաջացնում մաշկիս վրա, իսկ դա իմ համար շատ մեծ դիսկոմֆորտ է առաջացնում, դրա համար ես այսպիսի մարմնի համար նախատեսված թեթև մալաչկոները նաև, եթե հարկը կա, նաև դեմքիս եմ քսում, այնպես որ ամբողջ մարմնի և դեմքի համար եմ օգտագործում, եթե լինելու եմ արևի ուղիղ ճառագայթների տակ, պարտադիր է, այնպես որ դեպ ամբողջ ընտանիքի համար է տարողությունը բավականին մեծ է, ինչպես նկատեցիք, 150 միլ, կոդը 2495, եթե ինչ-որ մեկին կհետաքրքրի, ջուրի կլցնեմ, կներեք ինձ։ Եվ իմ սիրելի նուկին իմ բոլոր գնումներից ինքը անպակաս է, եթե հետևում եք իմ գնումներին, ապա տեսել եք, հատկապես այս մի տեսակը շատ սիրում եմ, ու ինքը այս պահին էլ ակցիայով է, 2212 է կոդը այս մեկի, ինքը սպիտակացնող և դետոքս էֆեկտ ունի, և ինքը սև է, իր մեջ ածուխ ունի, հիմա ձեզ ցույց կտամ, իհարկե սև է, բայց սպիտակեցնում և եթե այսպես կտեսնեք, դուրս չկտեսեք, մի փոքր դուրս հանեմ, այսպիսի տեսք ունի, մեր նուկին հիմա հետ քաշենք, սա, և բացեցին կարող ենք օգտագործել հենց
Արդեն վերջացել է։ Չի վերջացել, բայց վերջանալու վրա է այն ինչ որ հիմա օգտագործում եմ։ Սա իմ ատանի մատուկը վերցել եմ այսպիսի արդեն իմացակ ինչ չմանրամասնեմ եւ այս շոկ կրակների համար ինքան փոխարինելի միջոց Oxology շարքի սպրեյը, վերականգնող սպրեյը, էլի ես անդրադառնամ իմ մաշկին, քանի որ մաշկս յուղոտ է, իսկ յուղոտ մաշկը բնականաբար շոկ ժամանակներին միշտ չի որ կրեմը հաճելի է, գոնե ես դիսկոմֆորտ եմ ապրում, հա, երբ որ շոկերին կրեմ եմ քսում, օգնության է հասնում այս սպրեյը, որը իհարկե ոչ միշտ, քանի որ սնուցող կրեմներ են լեփել անկախ եղանակից, ես օգտագործում եմ այս սպրեյը, ասեմ շատերը երևի կիմանաք, որ այս սպրեյը օգտագործում են նաև որպես ոնց են իրան ասում, որպես իբր որ մակիաժը պահում է, չգիտեմ ոնց է կոչվում, բայց ինքը այդպիսի ֆունկցիա չունի, հա։ Ուղղակի քանի որ ինքը շատ լավ խոնավեցնում է մաշկը, շատ լավ ինքը մակիաժ է պահում։ Կարող եք իրան օգտագործել եւ մաքուր մաշկին եւ կարող եք օրվա ընթացքում ուղղակի ցողել ձեր դեմքը եւ նաեւ մազերը կարող եք ցողել, որպեսզի պաշտպանեք չորանալուց, հա։ Շատ լավ միջոց է, իդեպ շատ լավ զեղչովակել ու անպայման ձեռք բերեք, ես մի հատ եմ վերցրել չնայած, բայց բոնուս գրումների համար ենք առաջարկում 0256 է կոդը 100 մլ բայց էլի կվերցնեմ մի քանի հատ, քանի որ շատ լավ հարմար գնով է առաջարկում։ Եվ ապրանքներից, հա, մենք բաներ ասենք լարագասեմ անցնենք առաջ, մեր Superfood շարքի ամենասիրելի սմուզիները, այս անգամ վերցել եմ ավոկադոյինը, այս տեսակները իրանց մեջ ունեն պարաբեններ, կոդը 2451 է եւ էլի ինքը շատ լավ զեղչով է։ Այս կատալոգին եկել շատ հաճելի հոտ ունի, հիմնականում երեխաների համար է վերցում, բայց իհարկե մենք էլ ենք օգտագործում, օգտվում։ Եվ այստեղ երկու բան եւ ապրանքները վերջացան։ Այսպիսի լաքահան միջոց հեղուկ տարբերակով կոդը 11162 շատ եմ հավանում այս տարբերակը 470 մլ է, ինչպես եւ բոլոր մեր մաքրող միջոցներ, իրանք իրենց մեջ քլոր ու ֆոսֆատ չեն պարունակում, այսինքն նույնիսկ եթե շատ լավ մաքրում են ձեր շորերին, անգամ գունավոր շորերին ոչ մի կերպ չեն վնասում, այնպես կարող եք վստահ վերցնել բացի փոշիներից, նաև մեր այս լաքահան միջոցները։ Ընտիր սպիտակեցնում են, ընտիր հանում են բոլոր տեսակի լաքաները եւ բացարձակապես չեն վնասում։ Կոդը 11162, եթե կհետաքրքրի։ Եվ վերջին պրոդուկտը էլի անփոխարինելի միջոց, հատկապես հարթուկ ինքը նախատեսված իհարկե հարթուկ անելը հեշտացնելու համար, բայց իրան հիմնականում օգտագործում են այն մարդիկ, ովքեր չեն սիրում հարթուկ անել, քանի որ իրան կարելի է, երևի այդպիսի վիդեոյի էլ հանդիպած կլինեք, քանի որ մի պահ շատ պոպուլյար էր, ինքը իր մասին շատ էին խոսում ու բոլորը հիացած էին։ Ես եմ փորձել ու իրոք դա ճիշտ է, երբ որ շատ ճմրթված շորիկի վրա ուղակի փչում ես այս սպրեյը եւ առանց հարթուկին թամելը ձեռքով 1-2 հատ այսպես վրան տանելով, հավասարեցնելով կարող ես հարթուկի էֆեկտ ստանալ, հա։ Այսի մեր թամբալիկ տնային տնտեսուհիների համար շատ հետաքրքիր ինֆորմացիա։ Ես ինքս էլ հարթուկ անելու մեծ սիրահար չեմ եւ հաճախակի օգտագործում եմ, եթե քիչ ճմրթված է առանց հարթուկի, եթե շատ ճմրթված է, նաեւ ասեմ որ հեշտացնում է հարթուկ անել, այնպես որ այս միջոցին եթե ծանոթ չեք, անպայման ծանոթացեք եւ ունեցեք տանը, ու բավականին ինքը տարողունակ է եւ երկար ժամանակ իրանք օգտագործեք։ 11285 է կոդը։ Եվ հիմա ձեզ ցույց կտամ երկու շորիկ եւ ձեզ բաց կթողնեմ, քանի որ իմ գնումներն ավարտվեցին։ Ես գիտեք, որ մեր շորիկները գալիս են ավտոպատվերով, ես այս շորիկները պատվիրել եմ մոտ 15-ից 20 օր առաջ, եթե չեմ սխալվում, եւ նոր եմ ստանում, քանի որ պատվիրում ենք շորիկները Մոսկվայի պահեստի վրա, իդեպ ասեմ, որ նրանց համար ովքեր չգիտեն, մեր շորիկները ենթակա են վերադարձի, եթե չափսերով կամ չգիտեմ, իրաց տեսքին, որը մի խոսքով եթե չեն համապատասխանում, կարող եք հանգիստ հետ վերադարձնել 10 օրյա ժամկետում։ Այս մայկան ուրեմն ինքը կարծեմ թե 100% բամբակից է, ու տեսեք, եթե կնկատեք վրայի այս նախշերը ինչքան հետաքրքիր, չգիտեմ ինչպես է արված, բայց շատ հետաքրքիր
Այսպես իրանից դուրս ինչ մատերիալով է արած չգիտեմ, բայց շատ հետաքրքիր, շատ լավն է, վերցրել եմ 48 չափը, քանի որ արձագանքներում լսեցի, որ ինքը բավականին մեծ է իր սովորական չափից եւ չսխալվեցի, քանի որ եթե վերցնեի 50-ին սովորական չափը հաստատ վրաս մեծ կլիներ։ Խոսքով վերցրել եմ սա, այս տարի մի տեսակ կապույտը իմ կեստապահարանում գերակշռում է, այնպես չի, որ մտածված եմ անում, բայց այնպես ստացվեց, որ միանգամից 4-5 շոր գնեցի, որոնք վերջում հասկացա, որ փաստորեն միագույն են ստացվում, եւ աղջիկներից համար պատվիրել էի նաեւ այսպիսի սիրունիկ մայկաներ, եթե կհիշեք, իրանց մասին էլ շատ երկար խոսեցինք, շատ ասեցինք, շատ լավ առաջարկեր ընկերությունը մեզ ներկայացրել, շատ լավ գնով էր գալիս, ընդամենը 2870 դրամով են ձեռք բերել այս մայկաները, 140 չափն է, 100% բամբակի, այսպիսի կոպոր սպիտակ, տեսեք այս սիրուն բանտիկով, թիթիզիկ կոպոր մայկաներ։ Հիմա իհարկե եկել կամ պահեստին, եթե կուզենաք ձեռք բերել, կարող եմ ձեզ արտիկուլն ասել, իհարկե առաջարկը այլևս չի գործում, 527140 է արտիկուլը տվյալ մայջկա, եթե ինչ-որ մեկին կհետաքրքրի, բայց այլևս 2870 դրամ չէ, քանի որ ակցիան արդեն սպառվել է եւ ավարտվել է։ Եվ վերջին շորիկը, որ ձեզ ցույց կտամ, իմ հերթական ջինսերից մի հատն է, որը ուշացած եկավ, որը էլի ցավոք հետ է գնում, քանի որ ես այս ջինսերի ռազմերից, որ ճիշտն ասեմ, այդպես էլ գլուխ չհանեցի, քանի որ սովորաբար 45-ն եմ հագնում մեր ջինսերի, բայց անգամ 50-ը այս մոդելները իմ վրայով չեղան։ Շատ լավն են, այնպես որ եթե սիրահարեք ջինսի, անպայման խորհուրդ եմ տալիս ձեռք բերեք, իրանք շատ 70% բամբակից են, 20% պոլիեստեր եւ 10% վիսկոզ։ Շատ լավ հաճելի փափուկ կտորից է, շատ լավ մոդել է, մի քիչ կարճոտ, մի փոքր ընդամենը, այնպես որ ձեռք բերեք, եթե ավելի փոքրամարմին եք, քան ես, քանի որ իմ վրայով չեղավ, ես իրան ուղղակի հետ կվերադարձնեմ։ Մի խոսքով երեխեք ջան, այսքան են իմ գնումները, իհարկե լավ չեղավ, որ բոլորը չկարողացաք միանալ, բայց մի քիչ էլ երևի մեր մեղքը կար, քանի որ շատ շեղեցինք, մեր ժամը շատ փոխեցինք։ Շնորհակալություն, որ միացաք, նայեցիք, հուսամ օգտակար էր եթերը ձեզ համար եւ ինչ-որ նոր բաներ բացահայտեցիք ձեզ համար մեր պրոդուկցիայից։ Եթե կլինեն հարցեր, կարող եք հարցերը ինձ գրել անձնական նամակով, եթե ունեք խորհրդատվության կարիք, ինչ-որ օգնության կարիք, անպայման դիմեք, մեծ սիրով կօգնեմ։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, որ միացաք, ինձ հետ միասին մնացիք, նայեցիք իմ գնումները եւ մաղթում եմ բոլորիդ հաճելի երեկո։ Ստեսություն։